Մեկ հատ էլ հաղթում եմ, ուրեմն այս վերջերս Գորիկ Հակոբյանը, KGB-ի պետը, հայտարարություն էր արել, որ իր բառերը չեմ կրկնում, բայց ուղղակի ամփոփ եմ, որ սփյուռքահայերը, մանավանդ այն հայերը, ովքեր Հայաստանի քաղաքացի չեն համարվում, իրավունքը չունեն ինչ-որ ձևով Հայաստանում ինչ-որ կատարվում է, մասնակից լինեն։ Եվ ես իմ օրինակով այս վերջի քանի տարիներին ցույց եմ տվել, որ ես չեմ ընդունում դա եւ որևիցե հայ, որ կապ չունի, որ ինքը Հայաստանի քաղաքացի է թե ոչ, ունի հավասար իրավունք Հայաստանում որևիցե պայքարի մեջ ներգրավելու եւ հավասար մասնակցություն ունենալու։ Կուզենայի ձեր կարծիքը հայտնեք սրա մասին եւ ինչ կուզենայիք սփյուռքահայերը, որովհետեւ շատերը կան, որ համաձայն են այդ կարծիքին եւ իմ ընկերներն էլ, ովքեր Ամերիկայում են մեծացել, միշտ ասում են, ինչքան էլ ես ուզենամ, որ Հայաստանը ինչ-որ ես ուզենամ մի բան անեմ Հայաստանի համար, եթե Հայաստանի քաղաքացին դա չի ցանկանում, հենց Հայաստանի ապրողը, ես ոչինչ չեմ կարող անեմ։ Իմ համար դա ուղղակի պատճառ է, որ մարդիկ պատասխանատվություն չվերցնեն այն խնդիրները, որ այսօր Հայաստանում կատարվում է եւ իմ համար ինչքան որ Հայաստանի ապրողը այսօր պատասխանատու է այս խնդիրների, որ մենք այսօր կանգնած ենք, նույն չափ սփյուռքի հայերը, որևիցե մեկը թողից չասի, որ սփյուռքի հայը ֆինանսական խնդիրներ ունի եւ Հայաստանի ապրողը, չգիտեմ, դրախտավայրում է ապրում եւ դրա տասնապատիկ խնդիրներ չունի եւ մանավանդ այն մարդիկ ձեր պես, ովքեր ոչ միայն ֆինանսական, այլ նաեւ ունեն այսօր խնդիրներ, որ ձեր ընտանիքները վտանգավոր միջավայրում են գտնվում։ Շնորհակալություն։ Սիրելի քույրիկս, իմ մեր նշանաբան հետևյալն է, ցանկացա հայրենիք մեջ հանդես պիտի գա տանք իրոջ իրավունքով։ Այստեղ է, որ մենք տարբերում ենք Գորիկ Հակոբյանների ապուշ արտահայտությունից։ Մենք շատ լավ գիտակցում ենք այդ արտահայտությունն ինչի համար արեց նա, որպեսզի Հայաստանը չզորակցվի։ Մենք շատ լավ գիտակցում ենք Սփյուռքի ահռելի ներուժը, բարոյական, ֆինանսական, մտավոր այս ամեն հավաքական կերպարի մեջ։ Մենք մեր խոսքի մեջ ամեն անգամ արտահայտում ենք հետևյալ միտքը, մենք շնորհակալ ենք, որ դու պահպանված հայ ես։ Առանց ձեզ Հայաստանը երկար ճանապարհ անցնել չի կարող, եւ պատահական չէ, որ մենք հիմա հազարավոր կիլոմետր իրարից հեռու, բայց նույն հարցն ենք, նույն ցավով ենք տարապում։ Մենք շատ լավ գիտենք, այստեղ է, որ մենք տարբերվում ենք ռեժիմից ահավոր, 180 աստիճան։ Մենք ձեզ համարում ենք մեր ադամանդեկուր թագը, իսկ սրանք ընդհանրապես չեն ուզում ձեզ տեսնել, ձեզ տեսնում են որպես կտրուկ։ Այս իշխանափոխությունից հետո պետք է լուստրացիա լինի եւ այս ցեղասպանության համար գոնե Սփյուռքի ձեր առաջ կատարած հանցագործությունների համար սրանք պիտի պատասխան տան։ Այն 1500 եւ ավելի մարդիկ, որոնք եկել են հայրենիքին զորացնելու եւ պատժվել են, այսինքն ռեժիմի կողմից հաշվեհարդարի են ենթարկվել։ Սրա համար էլ պիտի պատասխան Գորիկ Հակոբյանները։ Նա շատ լավ գիտի մեր միասնության դեպքում, այսինքն Սփյուռք այլ հայրենիք միասնության դեպքում ինչ է սպասվում իրենց։ Այստեղ է, որ մենք մեր գետնի վրա կանգնած մեր հայրենիքի շահերից ենք խոսում։ Սրանք այլոց շահերի։ Գորիկ Հակոբյանների առած հայտարարությունը ումն է ձեռնտու։ Ինքնիստիկան մայնը Կոնստիտուցիայի Երևանի հայտարարությունը կամ էլ Մոսկվայի հայտարարությունը պիտի լինի։
Այստեղ է մեկ անգամ ևս որ ժամանակները դառնում ռեժիմի շարունակ դրդապատվելը, որպեսզի դուք ձեր տան մեջ հանդեսկա պահանջատեր եւ լինեք ոչ միայն պահանջա, այդ բան տիրոջ իրավունքով, այդ ջերմությամբ, որ հիմա մեզ են արդեն հայրազատում։ Բա որ մնաց սպյուրքի տեսեք, որ սրանք սպյուրք են։ Հայաստանն առանց հայերի տրագիզմ է գործում։ Ցավը շատ նորն է, մենք էլ ենք 50 տա, մեզ համար է շատ վիրավորական է, որ այսպես է վերաբերվում ձեզ այս ապիկ արժույթը, որոնց պատժելու ժամանակ այդքան էլ հեռու չէ։ Միասին լինենք զրավիկ, քանի որ դիմացնես մեծ փոթորիկ է, պետք է ամուր գրկած լինենք, որ մեզանից մաս չպակասենք։ Շնորհակալ եմ։ Միայն հայությունը Միայն ամբողջական հայությունը կարող է գործոն լինել եւ մեծ գործոն, հսոր գործոն լինել, այդ պատճառով էլ օտար տերերը, կապիտալները եւ նրանց ռացոները նաեւ իդեմս որի հակակների բնականաբար այս ծրագիրը իրականացնում։ Ես ես հիշեցնում եմ, որ ի սկզբանե բոլոր ռեժիմները Հայաստանում այդ ծրագիր իրականացրել 90-ականների սկզբից սկսյալ։ Դա միայն Բորիկ Հակոբյանը չէ եւ այսօրվա ռեժիմը չէ։ Դա մեծ պարտադրված գաղութային կենսակերպի դրսևորում է ամենը։ Եվ նաեւ նկատում ունենք, որ մեր ծրագրում ապագապետության եւ հայրենական առասարակ ապագայի վերաբերյալ նպատակ ունենք օգտագործելու այսօրվա տեխնոլոգիական հնարավորությունները եւ ամեն աշխարհի հայությանը ներառել մեկ ծծի մեջ Հայաստան կենտրոնով հանցապետություն ստեղծել եւ հնարավորություն տալ, որ հայերը կարողանան այսօրվա տեխնոլոգիաների շնորհիվ կրել որպես միասնական ժողովուրդ։ Մենք այսօրվա աշխարհի հնարավորությունները դա մեզ տալիս են, այդ հնարավորությունը մեզ տրվում է եւ մենք դա պետք է լավապես օգտագործենք եւ կառուցենք։ Այո, այս բոլոր հայրենիքն է։ Իսկ ո՞ւչ վերաբերում է Բորիկ Հակոբյանին, նա արդեն մատնանշվել է որպես ռեժիմի հեռացումից հետո ժողովրդի եւ օրենքի առաջ պատասխանատվություն տալու համար նախատեսված անձանց ցուցակի 3-րդ համար։ Ուրեմն ես TV ծրագիր ունեցել այստեղ 5 տարի, որ գոչվի վերադարձ, որ մենք պետք է վերադառնանք Հայաստան եւ մաս կազմենք Հայաստանի կյանքի։ 5 տարվա մեջ ես գրեթե հաջողություն չեմ ունեցած, որևէ կուսակցություն, որևէ գազམ་այրություն ինձ չէ շնորհավորած, ոչ էլ քաչավերանց է, որովհետեւ իմանաք թե ինչ կգարավի այստեղ։ Եվ այստեղի կուսակցությունները ընդհանրապես այդ ուղղությամբ որևէ ծրագիր չի գա, ոչ Հայաստանի մեջ, ոչ Սփյուռքի մեջ վերադարձի քաղաքականություն գոյություն չունի։ Այս նկատի ունենալով կտեսնենք, որ մենք ներքնաբեծ բաժանված ենք, զգարացած ենք եւ ազգային գաղափարախոսության պակասը կա շատ լրավոր կերպով եւ ուրեմն այդ ուղղությամբ ծեր աշխատանք շատ կարևոր է նախ ինչպես որ ասիք, որ դուք վերադարձի քաղաքականություն ունիք եւ որոնց համար պիտի աշխատիք։ Իմ հարցումս ուրիշ ուղղությամբ է։ Հայաստանի մեջ ինչ վերաբերմունք ունին Հայաստանի կուսակցությունները, միությունները, երիտասարդությունը, տարբեր կազմակերպություններ ծերքի հանդեպ, բացի հանրապետականը արդեն գիտենք, բայց դուք անոնց ինչ ծերի կապերգնակ հաստատել, կարողացած եք հաստատել, պետք է հաստատեք, որովհետև այդ ծևով է, որ այդ դիալոգը է, որ պետք է ստեղծեք, որ ներքին կազմակերպվածություն եւ միություն մնա, որ եթե միայն դուք միակից չեք կարծել, որ դուք կրնակ այս շարժումին կարևոր է, որ դուք ունիք զորավոր քաղաքականություն, անդիկա շատ կարևոր է։ Լազիա դժդեհական քաղաքականություն կամ ազգային քաղաքականություն,
Adică հիմնական հիմքը դիտելա ովևէ շարժումից։ Ինչ կտեսնեք դուք միշտ կուսակցությունները ձեր հանդեպ եւ ինչ հարաբերություն կա իմ որոնք են տարբերությունները այսօր մասին կրնանք դերևս երկու ժամ խոսալ բայց արեք մի քանի կուսակցություն եւ նայեցեք դուք ձեր հարաբերությունը ինչ է գծած եք այդպիսի հարաբերություն ստեղծել եւ որոնք են խոչընդոտները այդ հարաբերությունը ստեղծելու համար Շնորհակալություն հարցի համար Ես իմ նախաբան խոսքի մեջ որոշ անդրադարձա այդ հարցին, հիմա կփորձեմ ավելի մանրամասն պատասխանել։ Ուրեմն նախ պիտի կարողանանք իրականության աչքերից նայել եւ հասկանալ, թե մենք ինչ իրավիճակում ենք գտնվում։ Սփյուռքում հայկական կուսակցությունները իրենց բնույթով եւ էությամբ ազգային քաղաքական կազմակերպություններ չեն, դրանք գաղութային համայնքային կազմակերպություններ են իրավիճակի պատճառով, օբյեկտիվ իրավիճակի պատճառով։ Սա առաջին, ինչ վերաբերում է հայաստանյան քաղաքական համակարգին ճակերտավոր։ Ինչու ճակերտավոր, որովհետև այդպիսի բան Հայաստանում գոյություն չունի։ Հայաստանում կա ձևականորեն գրանցված 76 կուսակցություն, որոնք իրականում մեկ կուսակցության համակարգի մեր ժողովրդին գաղութացնող, կեղեքող, ցեղասպանության ենթարկող համակարգի բաղադրիչներ են։ Ես նկատի չունեմ այդ կուսակցությունների բոլոր անդամներին։ Նախ մի զավեշտալի փաստ ասեմ։ Պաշտոնական տվյալներով, եթե գումարում ենք Հայաստանում գործող կուսակցությունների անդամների թիվը, ապա առաջանում է մոտ 4 միլիոն, այսինքն մոտ 2 անգամ ավել, քան Հայաստանի ռեալ բնակչությունը։ Սա խաբեություն է, կեղծիք է։ Կուսակցություններ Հայաստանում չկան։ Կան կուսակցությունների անվան տակ հանդես եկող քաղաքական խմբեր, վերնախավեր, քաղաքական, որոնք բոլորը նույն գործակալական թիմի անդամներ են։ Ասում եմ, անհատները, առանձին մարդիկ, բացառությունները հարգելի են, բայց համակարգը այդպիսին է։ Կամա թե ակամա, բոլոր այն կուսակցությունները, որոնք շարունակում են մնալ համակարգի մեջ, մասնակցել ընտրություններին, ձևավորել խորհրդարան, մասնակցել խորհրդարանում քննարկումներին, հարցեր բարձրացնել, օրենքներ ընդունել եւ այլն, իրենք կամա թե ակամա մասնակցում են Հայաստանի կառուցման եւ հայ ժողովրդին սպիտակ եղերնի ենթարկելու գործին։ Ոչ մի կուսակցություն Հայաստանում չկա, որ իրական գաղափարական ծրագիր ունի։ Դրանք պատեհապաշտների ակումբներ են։ Իրենց հետ որևէ կերպ որպես կուսակցությունների հետ, ոչ որպես մարդկանց հետ, որպես կուսակցությունների հետ գործակցելու ոչ մի հեռանկար չի կարող լինել, քանի դեռ մենք համակարգի մեջ ենք։ Սա առաջին։ Երկրորդ, հատկապես հանրապետական կուսակցությունը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որ շատ մեծ թվով անդամներ ունեն, դրանք իրականում համակենտրոնացման ճամբարներ են եւ մարդկանց ցուցակներ են։ Այդ կուսակցությունների անդամների ջանջաշիչ մեծամասնությունը իրենց կամքով չէ որ այնտեղ է։ Ասենք օրինակ ուսուցիչների, մանկապարտեզների աշխատողների, պետական հիմնարկների աշխատողների ուղղակի ցուցակագրում են եւ հանրապետականի անդամության տոմսեր են տալիս։ Մարդիկ չեն կարող դիմադրել դրան, ասել, որ ես ուզում եմ կամ չեմ ուզում։ Սա է իրավիճակը։ Մնացած կուսակցությունները, որոնք հիմնականում ներկայանում են մեկ կամ մի քանի անձանցով, իրականում իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Չկան այդպիսի կազմակերպություններ Հայաստանում։ Դրա համար մենք ի սկզբանե ասել ենք եւ ասում ենք, որ անկախ կուսակցական պատկանելությունից, բացի կուսակցապետերից, մենք պատրաստ ենք համագործակցել, աշխատել, միանալ, միավորվել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների հետ, ովքեր քաղաքական ակտիվություն են ցուցաբերում։ Կրկնում եմ, անկախ կուսակցական պատկանելությունից։ Դուք տեսաք, որ դաշնակցության շարքից դուրս եկան տասնյակ անդամներ եւ այդ process-ը շարունակվելու է եւ միացան հիմնադրամի խորհրդարանին։ Նրանք ոչ թե հրաժարվեցին դաշնակցության գաղափարախոսությունից,
եւ ծրագրից, այսինքն ազատ անկախ միացյալ Հայաստանից չէ, որ այդ մարդիկ հրաժարվեն։ Այդ մարդիկ տեսնում են, որ մեր շարժումն է ազատ անկախ միացյալ Հայաստանի ջանդակումը։ Այստեղ են տեսնում իրենց գաղափարի իրականացումը, դրա համար գալիս են այստեղ։ Եթե վաղը դաշնակցության ղեկավարությունը մաքրվի, այդ մարդիկ ելի դաշնակցականներ են։ Այսպիսի իրավիճակ է Հայաստանում, այսինքն ստանդարտ պատկերացումներով մոտենալ, որ կան կուսակցություններ, կան ուժեր, որոնց հետ կարելի է միավորվել, չմիավորվել, եթե լիվի մենք շատ կուզենանք միավորվել, բայց չկա։ Դա համակարգի ներկայացուցիչներ են, համակարգի ծառայող մարդիկ են, որոնք խաբերության, բազմական կապերով, ինչ-ինչ այդ մեթոդներով իրենց շուրջ են հավաքել որոշակի թվով մարդկանց, իրականում շատ ավելի քիչ, քան իրենց ցույց տված տվային տվյալներն են, եւ ընդամենը զբաղված են քաղաքական իմիտացիայով եւ առևտրով։ Չկա ներքաղաքական կյանք Հայաստանում գոյություն չունի եւ չի կարող լինել, որովհետեւ Հայաստանը գաղութացված երկիր է։ Գաղութացված, զավթված, վերապրած երկրում կարող է լինել միայն ազգագրական պայքար։ Ներքաղաքական, միջկուսակցական գործունեություն օբյեկտիվորեն չի կարող լինել նման երկրում։ Ճամբարում միայն ազատագրում կարող է լինել։ Ճամբարում հնարավոր չէ ուղղակի նորմալ քաղաքական երկխոսություն կամ այլ գործունեություն տապալել։ Դա բացառված է, օբյեկտիվորեն բացառված է։ Այդ պատճառով է, որ մենք ասում ենք, մեր դռները բաց են բոլոր նորմալ մարդկանց համար, բոլոր մտավոր մարդկանց համար։ Մեզ համար հետաքրքիր չէ այդ մարդը որ կուսակցությանն է պատկանում, ինչքան կուսակցական ստաժ ունի, ինչ գործունեություն է իրականացրել, բացի կրկնում եմ այն մարդկանցից, ովքեր ժողովրդի եւ օրենքի դեմ արարքներ են կատարել եւ ենթակային պատասխանատվության։ Բացի այդ մարդկանցից մեր դուրը բոլորի առջև բաց է։ Եվ այսօր հիմնադիր խորհրդարանում կան եւ դաշնակցության ներկայացուցիչներ, եւ ԱԻՄ-ի ներկայացուցիչներ, եւ ուրիշ կուսակցությունների ներկայացուցիչներ։ Մենք արդեն լայն հարթակ ենք, որը գնալով ավելի լայնում է եւ տարբեր մարդկանց, տարբեր կուսակցությունների, տարբեր հարցերի գաղափարների դեմ մարդկանց է ներգրավում։ Բոլոր այն մարդկանց, ովքեր հասկանում են, որ իրավիճակը սարդարապատային է եւ պետք է սարդարապատային մեթոդներով, ազգային ազգագրական մեթոդներով աշխատել։ Իսկ բոլոր այն մարդիկ, որ Հայաստանում մտածում են, թե դեռ կուսակցական են, որ կուսակցություն կա, որ պետք է իրենց կուսակցապետերի ենթարկվել, գնան մասնակցեն այդ հիմնարկերծությունների եւ այլն, դեռ ցավում են այդ մարդիկ կուսան դեսը, բայց ոչինչ մնան չեն կարող։ Բացի քրտինքի արտասովորություններ, որ սիրելի քրտերի վերջացներ, փողեք բանի գաղութարանների ջրաղացի ջուր լցնելը եւ եկեք ձեր հայտնի ջրաղացիք աշխատեք։ Ուրիշ հորդոր մենք չեն կարող այդ մարդկանց ուժղել։ Երեք շենքերում նույնպես Մարուսյանը շեշտեց այդ հակական արտազրույցում, ասեց, որ այդ ամենը իմաստազուրկ է եւ հոգնեց էլի փոքրակտիվ այն գործերին, որ այսօր կան ազգային ժողովում, որոնց մենք հարգել ենք եւ այսօր շարունակում ենք հարգել, որ իրենք թողնեն այդ ասպարտեսը, թողնեն ազգային ժողով կոչված այդ հանցագործ խմբավորումը եւ ուզգան իրենց կերպարին ոչ հարիկ այդ վիճակից միանան պրոցեսին եւ միասին անենք այս գործընթացը։ Մենք ուրիշ բան չունենք ասելու, մենք չենք կարող անիմաստ ժամանակ վատնել, ջանքեր վատնել համակարգին օտարի տարայով, օտար պետությանը մեզ երկարկեցնելու մեր երկիրը նրան հանձնելու համար կողմ քննարկած կուսակցապետի հետ բանակցելու ոչ մի հարց մենք չունենք։ Արցախը անկախ պետություն կառուցող հռչակող եւ անուն նրա ազատամարտիկներին պետուժակի ենթարկող կամ այդ պետուժակը արտարացնող կուսակցապետերի հետ մենք ամենից ունենք։ Իրենք հակառակ են։ Հակառակորդի հետ պատերազմ են, չեն բանակցում են միայն հանձնվելու պայմանների վերաբերյալ։ Սիրելիներ, ավելացնեմ ընկերս շատ հանգամանալի ծանրադարձավ, համարյա դեպան չթողեցին ասել, բայց երկու կարևոր բան ուզում եմ առանձնացնել ձեր ուշադրությունը, բոլոր ուշադրությունը հրավիրումով։ Ես 21 տարվա կուսակցական անցյալ ունեմ, եղապահական դաշնակցական եմ եղել եւ մնում եմ այդպիսին։ Բայց
շարքերի դուրս են եկել, մեծ մարդարկով։ Այդ կուսակցությունը նախորդ տարածքին իր սեփական ժողովրդին եւ մարդիկներին կառաջնորդել դեպի երկիր։ Իսկ այսօր կքաջալերել երկրեն դուրս գործողությունը։ Այսինքն բրենդավորել է ազգային ազատագրական այդ գեղեցիկ վեհ կապարը եւ հապուցումը իջան կգործել։ Ինչպես կասեց Մեծր Պարոնյան, մեծ գործ էր ասել, ազգի համար մզգիթ մշինտ է։ Մենք մզգիտագործներու հետ գործ չունենք, բայց այն, որ մեր բանակը օրպես նորել համալրվում է, կատարելապես գիտակցող երիտասարդական մասայից է մտավորականների այն մասայից, որոնք կարողանում են դուրս գալ, ավել, էլ չենք կնում, այս նշանաբանով օրս նոր է։ Եվ շատ կխնդրեի դեզանից յուրաքանչյուրին, որ դուք էլ այդ գաղափարից դուրս գայիք եկեք կուսակցությունը։ Եվ մինչև չլինի համազգային զարթում, ազգային վերացնում, բոլորիս համար, անկախ կրկնում եմ դեմքից, դիրքից, զբաղեցրած պաշտոնից, նույնիսկ կրոնական հականելությունից, լեզվի իմացությունից, այն անձ ով իրեն հայ կհամարել, այսօր այս պայքարը կրկնում է իր սեփական պայքար, ինչը կմտենք այս հողի վրա և ձեզ համ, նա մեր կողքին համ, անկախ հեռավորությունից, հազարավոր կիլոմետր կլներ թե մեկ և ծանտակ մեր կողքին, այս պիտի անենք այսօր։ Պարոն Ավետիսյան, պարոն Մանուկյան, երևի ժամանակն է արդեն ձեզ հետ հանգիստ թողենք, այս շնորհակալություն այսքան մանրամասն և հանգամանալից պատասխանների համար, այդ ձեր նշած սփյուռքի գործերից մենք այսօր արեցինք իրազեկման գործը, սա ձայնագրվեց և կտրվի մեր թե հեռուստատեսության մեր ժամով ցույց կտրվի, թե մեր YouTube-ի ալիքի վրա կհայտնվի, այնպես որ այդ մի հարցը մի քիչ արեցինք այսօր փաստորեն։ Ես ուզում եմ շնորհակալություն անեմ ասեմ մեր հովանավորողներին, որ ընդհանուր առմամբ հիմա դաշնական թիվը $1000 է, որ հավաքվեց այսօր, շնորհակալություն։ Եվ հիմա ձեզ եմ ուզում շնորհակալություն ասեմ, որ այսպես ձեր ժամանակը տրամադրեցիք և կարծում եմ մենք նորից կհանդիպենք, նորից մենք կշարունակենք այս իրազեկման երթերը, այսպես ասենք և ձեզ հաջողություն եմ մաղթում, ամենայն բարիք ձեզ և միշտ նոր հանդիպումներ, շնորհակալություն ձեզ։ Ձեր ջանքերի, ձեր ներդրման համար ամեն ինչի համար, շատ շնորհակալ։ Շատ հաճելի է։ Վստահ եմ, որ մի օր այդ հայրենի հողի վրա միասին կիսենք մեր բոլոր տեսակի մտքերը։ Բոլոր ներկաները մենք կարծիք ունեն։ Ձեզ էլ շնորհակալություն։